Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Բեռլինում մասնակցել է ՄԱԿ խաղաղապահության նախարարական հանդիպման բացման պաշտոնական արարողությանը։ Հանդիպման ընթացքում մասնակից երկրների ներկայացուցիչները քննարկելու են ՄԱԿ խաղաղապահության առկա մարտահրավերները և դրանց հաղթահարման նպատակով նախատեսվող խաղաղապահության գործընթացի բարեփոխման առաջնահերթությունները։ Նախարարական հանդիպման մասնակիցները կներկայացնեն ՄԱԿ շրջանակում միջազգային կայունության և անվտանգության ապահովմանն ուղղված իրենց հանձնառությունները։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը Բեռլինում հանդիպել է Միացյալ Թագավորության զինված ուժերի նախարար Լյուկ Փոլարդի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանության բնագավառում Հայաստան-Միացյալ Թագավորություն գործակցության հիմնական ուղղություններին և դրանց զարգացման հեռանկարներին առնչվող հարցեր։ Երկուստեք պատրաստակամություն են հայտնել նոր թափ հաղորդել գործակցությանը՝ երկու երկրներում պաշտպանության հարցերով կցորդներ նշանակելով։ Անդրադարձել են նաև տարածաշրջանային և միջազգային անվտանգությանը վերաբերող հարցերի։ Նախարար Պապիկյանը ոչ ֆորմալ շփումներ է ունեցել գործընկերներից Չինաստանի, Ղազախստանի, Վրաստանի պաշտպանության նախարարների, ՄԱԿ գլխավոր քարտուղարի, Գերմանիայի արտաքին գործերի դաշնային նախարարի հետ։ Մայա Խաչատրյան, Լուրեր։